Պարոնոհանյան նախ նիստի մասին, փաստորեն դարձյալ հետաձգվեց, այո՞։ Այո։ Նիստը հետաձգվել է, որովհետև այս փուլում պետք է դատավորին բացարկ ներկայացվեր եւ լրացուցիչ հիմքեր էին պետք բացահայտելու եւ նշելու գրավոր բացարկի համար։ Բայց ընդհանուր առմամբ տեղեկացնեմ ձեզ եւ մեր հանրության ասեմ, որ այս 6 ամսվա նիստերի ընթացքում գրեթե յուրաքանչյուր օր խախտվել է դատավարության ընթացակարգերը։ Խախտվել է այն առումով, որ մինչև հիմա միայն քննարկվել է հապամամիջոցի փոփոխությունները մեղադրյալների նկատմամբ, ովքեր որ գտնվում են, ասենք, ձերբակալված վիճակում, կալանքի տակ են գտնվում, բազմաթիվ անգամ դատավորին ասվել է դրա մասին, բայց ընթացակարգերը միշտ էլ խախտվել է։ Միտում եք տեսնում իշխանությունների կողմից, հաշվի առնելով, որ ձեր նշած կալանավորված անձանց մեջ է նաև Գրիգորի Խաչատուրովը, որը նշում են, որ խանգարում է այս իշխանությունների ծրագրերին։ Տեսեք, ընդհանուր առմամբ ես կարող եմ հետևյալ եզրակացությանը գալ, ըստ իս, որ նաև քաղաքական որոշակի հանձնարարություններ, առաջադրանքներ կան, որպեսզի նշված անձանց կալանքի տակ պահվեն։ Գտնում եմ, որ այն գործերը, որով որ անցնում են տվյալ մեղադրյալները, ովքեր որ գտնում են կալանքի տակ, խափամամիջոցի ժամկետը բազմաթիվ անգամ անցել է եւ կարող են ազատ արձակվել եւ դատավարությունները կարող են շարունակվել, բայց նույնիսկ երբ որ խափամամիջոցի ժամկետը դերևս չի ավարտվել, հա, իրենք դատավարություններ կամ դատական նիստեր են անցկացրել, օրինակ 10 օր առաջ, 15 օր առաջ, փոխելով խափամամիջոցը, երկարացնելով 2 կամ 3 ամսով, ես գտնում եմ, որ այս դատավարության շրջանակներում արժանի մարդիկ են, գեներալներ են, ճանապարհներ անցած մարդիկ են, ընդ որում մարդիկ, որոնք որ երբևիցե իրենց կուրսքը այսպես չեն ծեծել եւ չեն ասել, որ մեր արժանապատվությունն այդպեսին է, բայց գիտեք, շատ ավելի այլ կարծում եմ, որ դեպքեր կան, որ կարելի է խափամամիջոցը ձերբակալում անել եւ կալանքի տակ պահել, բայց իրենք չեն անում, նշված անձանց են պահում։ Մեր իրականության մեջ, դատավարության մեջ, ընդհանուր առմամբ ոչ միայն այս դատավարության, այլ մեր իրավական ամբողջ դաշտում կարծում եմ, որ խափամամիջոցը դարձել է որպես պատժի միջոց, պատժի մեթոդ, որը որ անընդունելի է, որը հիմք է ստեղծում կասկածելու, որ այս դատավարությունները եւ ընդհանուր առմամբ այսօր ընդհանուր դատական համակարգում տիրող իրավիճակը նաև քաղաքական ենթատեքստում է։ Պան Օհանյան, ես կցանկանայի նաև անդրադառնալ Հայաստանի շուրջ ձևավորված այս անվտանգային խնդիրներին, սրան զուգահեռ իրականության մեջ իշխանությունները խոսում են խաղաղության խաչմերուկների մասին, հստակ նշել են, որ պատրաստվում են նաև այսպես կոչված անկլավների վերադարձի։ Ինչ սպասել ես խաչմերուկներից, խաղաղություններից եւ առհասարակ սարակ պետք է ինչ-որ բան սպասել, հաշվի առնելով Ադրբեջանի ագրեսիվ հայտարարությունների չդադարող շարքը եւ ադրբեջանական զինված ուժերի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գտնվելու հանգամանքը։ 2018 թվականին անվտանգության առումով գոնե որևիցե մի լավ բան դուք տեսել եք, 2018 թվականից սկսած, հա, ուրեմն մերժվել է բանակցային ամբողջ գործընթացը, երկիրը ներեկ հաշվել պատերազմի մեջ, պատերազմի ժամանակ պարտություն են կրել, ցավով եմ ասում դրա մասին, ընդ որում պարտություն է կրել ոչ թե բանակը, այլ պարտություն է կրել պետությունը, ամբողջ պետական համակարգը, եւ կարծես թե այս իշխանությունները եկել էին իշխանության խաղաղություն բերելու համար, բայց նույնիսկ 2020 թվականի պատերազմից հետո այդ խաղաղությունը չի տիրում մեր հայկական աշխարհում, այսինքն ամբողջ մարտական գործողությունները, սադրանքները, ագրեսիան տեղափոխվել են հայաստանյան հատված, տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության սահմաններ, եւ ամենակարևորը, որ երբ այսօրվա իշխանությունները խոսում են խաղաղության մասին,
Առաջինը, իրենք խաղաղությունը ասում են, որ երաշխիք է անվտանգության համար։ Խաղաղությունը չի կարող երաշխիք լինել։ Խաղաղությունը ազգային անվտանգության հիմնարար արժեք է, այսինքն ինչ որ երաշխիքների համադրված գործածությամբ գործողությունների արդյունք։ Իսկ այդ երաշխիքները պետք է լինեն պետական ազգային երաշխիքներ, դա բանակն է, համախմբվածությունն է, մեր ներքին ամրությունն է եւ նաեւ միջազգային երաշխիքներ, դա արտաքին քաղաքականությունն է եւ բանակցային ամբողջ գործընթացն է, առաջին։ Երկրորդը, մենք պետք է տեսնենք մի հակառակորդ, որը որ փորձում է վերածվել հարևանին եւ ցանկանում է խաղաղ համակեցությամբ մեր հետ ապրելու։ Հաշվի առնելով պատերազմում ձեր բերված հաղթանակը, իրենք շարունակում են Հայաստանի վրա, Հայաստանի իշխանությունների վրա ճնշումներ գործադրելը։ Նրանց ռետորաբանություն, ագրեսիվ գործողությունները, պատերազմական բոլոր հանցագործությունները, որ իրենք կատարել են եւ 20 եւ 21 եւ 2022-2023 թվականին, խոսում են նրա մասին, որ իրենք շարունակում են ճնշումներ գործադրել Հայաստանի վրա։ Ել չեմ ասում, որ 2022 թվականի դեկտեմբերից սկսած սեղմել են օղակը Արցախի շուրջը, Արցախը մցրել բլոկադայի մեջ, շրջափակման մեջ, հա, որոնք որ ունեցել են բազմաթիվ եւ անվտանգային եւ հումանիտար խնդիրներ, եւ այս տարի էլ Արցախը իրենք ինչ արեցին, ենթարկեցին հայաթափման, իրենք ցեղասպանություն գործեցին հայ ժողովրդի արցախյան հատվածի նկատմամբ, հայաթափման ցեղասպանություն, այսինքն ինքը քո նկատմամբ ցեղասպանություն է գործում, քո հայրենակիցների նկատմամբ ցեղասպանություն է գործում եւ շարունակում է ճնշումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, դու իրեն խաղաղության ձեռք ես մեկնում։ Սա անընդունելի է, նույնիսկ կարելի է ասել, որ բարոյապես աններելի վիճակ է, որովհետեւ տեսեք, իհարկե հիմնական հանցագործը Ադրբեջանն է, ագրեսիա իրականացնող կողմը Ադրբեջանն է, նրա ղեկավարությունը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը, բայց երբ որ դու կուրերեն կուլ ես գնում այդ խաղաղության խապկանքին, դա նշանակում է դու այս տարիների ընթացքում հետեւություններ չես արել, թե ինչպես պետք է նախապատրաստվել անվտանգային խնդիրները լուծելու, ինչպես պետք է նախապատրաստվել խաղաղությանը։ Ինքը քեզ ցեղասպանել է, դու խոսում ես խաղաղության խաչմերուկի մասին։ Իսկ այլ ընտրանքը որն է, ինչի մասին խոսի, եթե դուք եք նշում, որ օբյեկտիվորեն այս պահին Հայաստանը այսպես… Այլ ընտրանքը երկուսը պետք է լինի։ Առաջինը, ինքը պետք է ազգային երաշխիքներ ձևավորեր այս 20 թվականից հետո, այս 3 տարվա ընթացքում, այս ազգային երաշխիքները դա մեր երկրի համախմբումն է, դա մեր անվտանգության համակարգի ամրապնդումն է, պաշտպանության ամրապնդումը, բանակի, մնացած ուժային կառույցների արագ մարտունակության վերականգնում է, ինքը չի արել, ինքը ինչ է արել, ինքը ուրճացրել է ուժային իրավապահ ոլորտը, իրավապահ կառույցները, ոստիկանությունը իրաթորը պահելու համար, փոխանակ, ասենք, գնա սահման եւ սահմանը ամրապնդի, հիմա ինքը ուրճացրել է իրավապահ համակարգը, իրավապահ համակարգը, եւ երկրորդը, եթե իր մոտ այս ամենը չի ստացվում, այս ամենը չի ստացվում, մանավանդ արտաքին հարաբերությունների մեջ, որովհետև արտաքին հարաբերությունների մեջ ինքը խոսում է մի քանի ճանապարհային քարտեզների մասին, որ այդ ճանապարհային քարտեզները Հայաստանը մցրել են ուժային կենտրոնների բախման հարթակ եւ դարձրել են ուժային կենտրոնների բախման այսպես ռազմադաշտ, եւ դա արտաքին հարաբերությունների շրջանակներում բերել է նրան, որ այսօր որպես սուբյեկտ, որպես պետություն, որպես նորմալ իշխանություններ Հայաստանի իշխանություններին չեն ընդունում։ Այսինքն մենք պետք է գանք հետևյալ եզրակացության պայմանները, որոնք որ պետք է տանեն խաղաղության, չի համապատասխանում եւ այն առաջարկությունները, որ իրենք անում են Հայաստանի շուրջը եւ նաեւ Արցախի շուրջը, չի համապատասխանում նրան, որպեսզի արագացված տեմպերով գնալ խաղաղության պայմանագրի։ Ես սա ասում եմ
ոչ թե նրա համար, որ ասենք չենք ցանկանում խաղաղություն, այսինքն յուրաքանչյուրը ցանկանում է խաղաղություն, բայց քո ժողովրդի արցախյան հատվածի նկատմամբ ցեղասպանություն է գործել, փոխանակ դու ասես հետևյալը, որ արցախյան հակամարտությունը հերչացած չէ, արցախի ժողովրդի նկատմամբ ցեղասպանություն է գործել այս իրականության մեջ, ներքին ամրապնդումից, ներքին այսպես անվտանգության ապահովումից բացի, արցախյան հարցի լուծման հարթակը միջազգային նորմերով, միջազգային նորմերին համապատասխան բանակցությունների շարունակությունն է։ Ոչ մի տեղ դու դրա մասին չես խոսում, բայց դուրս ես գալիս եվրոպական հարթակ եւ նրանց քիմքին այսպես հաճո արտահայտություններ անում, քեզ ծափահարում են, որ ժողովրդավարությունը Հայաստանում զարգանում է, այնինչ մենք այն նախորդ հարցի շուրջը խոսելուց մենք գալիս ենք այն եզրակացության, որ չկա իրավունքի երակայություն, չկա ժողովրդավարություն։ Հայաստանում եթե ժողովրդավարություն լիներ, Արցախը Ադրբեջանին հանձնած, բայց միևնույն ժամանակ հայաթափած նոր հանձնած իշխանությունները երբևիցե չեն լինի իշխանության ղեկին։ Սա խոսում է նրա մասին, որ հաջորդ կողմը այն է, որ եթե իշխանությունները չեն կարողանում ապահովել մեր համար խաղաղություն, նրանք պետք է հեռանան։ Եղավ, շնորհակալ ենք, պարոն Օհանյան։